Շարլոտենբուրգի ոստիկանատանը ներկայացել եք որպես Սողոմոն Թեհլերյան, ծնված 1897 թվականի ապրիլի 2-ին Թուրքիայի Բագարիջ գյուղում։ Զոհին անձամբ ճանաչում էիք։ Ոչ, պարոն դատավոր։ Բայց նա հրաման է տվել կոտորել իմ ամբողջ ընտանիքը։ Մորս, հորս, քրոջս, գերդաստանս, ամբողջ ընտանիքս։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոճիրը կանխամտածված էր։ Ոչ։ Ես ինձ մեղավոր չեմ զգում։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Թալեաթ փաշան տապալվեց գետնին։ Դիահերձումը ցույց է տվել, որ զոհի ուղեղը ցրիվ էր եկել և մահը վրա էր հասել ակնթարթորեն սրտի կանգի պատճառով։ Պարոն Թեհլերյան, ասացեք, ի՞նչ զգացիք այդ պահին։ Մեծ բավարարություն, մեծարգո պարոն դատավոր։